Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք տեսանկյունը։ Այսօր մի փոքր այլ ձևաչափում եմ հանդես գալիս, շտապեմ ներկայացնել իմ հյուրին։ Իմ հյուրն այսօր Համբարձում Համբարձումյանն է, ով Արցախում է, հիմա իմանանք, թե ինչու է Արցախում և ինչ են անում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ինչու եք Արցախում և ինչ միսիա եք իրականացնում։ Շնորհակալություն հրավերի համար։ Արցախում եմ, որտեվ դասընթաց եմ վարում Թումո կենտրոնում Արցախի, վարում եմ ստեղծագրության դասընթացը, այդ պատճառով, բայց միշտ ուրախ եմ Արցախ գալ, անկախ նրանից, թե ինչ առիթ է։ Հիմա մեր հեռուստադիտողները ոմանք գիտեն, ոմանք ոչ, ով է Համբարձում Համբարձումյանը։ Ես գրող եմ, սցենարիստ եմ, մի քանի մրցանակներ ունեմ և ես այսքանը։ Արցակագիր եք, ես հասցրել եմ ծանոթանալ ձեր ստեղծագործություններին, ինչ եք գրում, ինչի մասին եք գրում ըստ ձեզ։ Ճիշտ ասած, մի քանի փուլեր կան, առաջի շրջանում գրել եմ պատանեկան, մանկական տարիքի հիշողություններ, պատերազմական տարիների, պատերազմի տարիների, որ հաճախ անվանում են մութուցուր տարիներ կամ չգիտեմ, շրջափակման բլոկադայի տարիներ, այդ շրջանի հիշողությունները, որոնք դարձել են պատմվածքներ։ Ըստ էության, սովետական միության փլուզումից հետո այդ հանրապետությունները անցան ինչ-որ անցումային փուլով, ասում են, որը հաճախ չի էլ ավարտվում, հա, ոնց որ թե չի էլ ավարտվում այդ անցումային փուլով, որովհետև վերջնական չի ձևավորվում պետության կառուցվածքը, դեռ բարեփոխումների շրջան կա, դեռ բարեփոխումների կարիք կա։ Այդ շրջանում մարդիկ կորցնում են իրենց աշխատանքը, կորցնում են, ոմանք կորցնում են գաղափարը, հա, իդեոլոգիան, ոմանք կորցնում են հենարանը, կարելի ասել, ու երբ որ կորցնում են հենարանը, դրամատիկ ինչ-որ պատմություններ են առաջանում, հա, սոցիալական վատվիճակ, հոգեբանական վատվիճակ, պատերազմ, շրջափակում, այդ շրջանի մարդկանց հոգեբանությունն եմ փորձել բացահայտել, դրդապատճառները և այլն։ Հիմա ավելի շատ հասարակական, քաղաքական թեմաներն են հետաքրքրում, փորձում եմ այդ թեմաներին անդրադառնալ։ Նաև փորձում եմ, քանի որ ոնց որ թե այդ բացը կա, փորձում եմ ինչ-որ առանձին ժանրերում ստեղծագործել, այսինքն գրել, օրինակ, գիտական ֆանտաստիկա, փորձել դետեկտիվի մեջ, այսինքն վերցնել ժանրը կանոնները ու այդ կանոններով աշխատել, հա, ժանրի կանոններով աշխատել։ Ճիշտն ասած, այդ բանը եկավ նաև, դրա կարիքը զգացի նաև, երբ որ սկսեցի Թումոյում դասավանդել։ Այսինքն, երբ որ դու ուսանողներին բացատրում ես այդ ժանրի կանոնները, հասկանում ես, որ նախ այդ բացը կա, որ մենք չունենք այդ գրականությունը, չունենք լավ գիտական ֆանտաստիկա կամ քիչ ունենք, չունենք լավ դետեկտիվ կամ քիչ ունենք։ Զգացի, որ այդ բացը կա ու փորձում եմ հիմա դրանով զբաղվել։ Ընդհանրապես գրող ժամանակակից աշխարհ կոնֆլիկտը ձեզ համար որքանով է արդիական, որքանով եք ժամանակին համահունչ գրում դուք։ Կամ պետք է արդյոք գրողը ժամանակին համահունչ գրի։ Ես կարծում եմ, որ այո, որովհետև եթե չի գրում ժամանակին համահունչ, ուրեմն ինչ որ բան իրեն խանգարում է, ինչ որ բան խանգարում է իրեն, ինչն է խանգարում, գուցե սոցիալական պայմանները, գուցե հասարակական, հասարակության հոգեբանություն, գուցե քաղաքական վիճակը։ Կամ ինքնա ու պարզապես հետ ընկել ժամանակից, թե ինչպես նախնական զրույցի ժամանակ խոսեցինք, հաճախ գրողները ասում են, որ առաջ են ընկել ժամանակից։ Դուք նաև մեր քաղաքական խմորումների մասին եք, հա, ստեղծագործում, սա մնայուն գործ է, թե ժամանակի, ասենք, լիցքաթափվելու համար է, նյարդեր հանգստացնելու համար է, ինչի համար է սա արվում։
Ճիշտ ասած, ես չեմ մտածում դրա մասին, այսինքն երբ որ գրում եմ, դրա մասին չեմ մտածում, այսինքն փառաս բոլոր գրողները փառասեր են, այսինքն մեր գրողների շարժառիթը փառասիրությունն է, այդ փողը չի, չգիտեմ, ուրիշ բաները չեն, այլ փառասիրությունն է, բայց երբ որ այդ հասարակական քաղաքական թեմաներին եմ անդրադառնում, իմ խիղճն ա ստիպում, իմ, չգիտեմ, իմ աշխարհայացքն ա ստիպում, ու չեմ մտածում, կմնան այս գործերը, չեմ մնա, բայց իհարկե կարելի է ստեղծել այնպիսի գործեր, ակտուալ խնդիրների մասին, հրատապ խնդիրների մասին, այնպիսի գործեր ստեղծել, որոնք կմնան գրականության, պատմության մեջ կամ փառք կբերեն գրողին։ Երբ որ ժամանակակից, հա, քաղաքականությանը առնչվող թեմաներին եք անդրադառնում, գրողն է խոսում, թե քաղաքացու բողոքն է ուղակի։ Երևի երկուսը միասին, այսինքն որտեղ քաղաքացու բողոքը կարելի է արտահայտել ուղակի ցույցի գնալով, հա, եթե այսինքն չուզենաս պատմել, չուզենաս ոնց որ թե քո մտքերը կիսել մյուսների հետ, իսկ գրողը էտա չէ ուզում ինչ որ պատմություն պատմել, իր մտքերը կիսել, իր աշխարհ, իր յուրահատուկ հայացքը ներկայացնել գուցե։ Ում է ներկայացնում։ Ես երբ որ գրում էի, օրաթերթում էի տպագրում, այդ ես անվանում էի պաստար պատմվածքներ, օրաթերթում էի տպագրում, այնպես որ օրաթերթի ընթերցողներին, կարելի ասել։ Բայց ժամանակակից գրողները, թե բոլոր ժամանակներում էր այդպես, ընթերցողի խնդիր ունեն, չէ, ամեն դեպքում։ Ունեն, բայց բարեբախտաբար, ձևավորվում է այդ ընթերցողների խումբը հիմա։ Մի քանի տարի առաջ գուցե վիճակը ավելի վատ էր, քան հիմա, որովհետև սկսում են հրատարակչությունները պրոֆեսիոնալ աշխատել, առնվազն Հայաստանում, հա, Արցախում չգիտեմ վիճակը ոնց է, գրախանութներ են ինչ-որ բացվում, եթե համեմատենք սովետական շրջանի հետ, իհարկե շատ փոքր տպաքանակներ են, իհարկե կարող ենք ասել, որ ընթերցողների քանակը փոքր է, 90-ականների սկզբի տարիների հետ համեմատած էլի փոքր է, բայց 2000-ականների սկզբի եւ հիմիկվա վիճակը արդեն ինձ թվում է հիմա ավելի լավ է, քան 2000-ականների սկզբին։ Այսինքն սկսել են գիտակցել նորից գրքի դերը, թե հետաքրքրված են ուղղակի ժամանակակից գրողն ինչ է մտածում։ Գիտեք, գիրքն էլ է ապրանք, հա։ Եթե դատենք նրանից, թե ինչքան են Facebook-ում մտնում ինչ-որ գրական կայքեր ու կարդում, ինչքան են արցանց գրականությունը կարդում ռուսերենով, անգլերենով, հայերենով, եթե թարգմանված կա, ապա կա ընթերցողների այդ մեծ խումբը կա, բայց դրանք հստակ ընթերցողներ են, չէ՞, չի ընդլայնվում այդ շրջանակը, նրանք են, ովքեր ավանդաբար գրքով հետաքրքրված են եղել, թե չէ, երիտասարդներն են, երիտասարդներն են, հա, այսինքն երիտասարդներն են, որոնք նոր են, հա, համալրում այդ բանակը, երիտասարդներն են, որոնք հետաքրքրվում են գրքով, իհարկե կա նաև խնդիրը, որ այդ երիտասարդների պահանջը բավարարվեց, այսինքն իրենք ինչ են ուզում կարդալ, ուզում են կարդալ ֆանտաստիկա, ուզում են կարդալ ֆենտզի, հա, հրաշապատում, ուզում են կարդալ դետեկտիվ, այսինքն այն ժանրերը, որ մեզ մոտ աղքատ են, այսինքն ավանդաբար չենք ունեցել, կամ ունեցել ենք, բայց հիմա աղքատ են, կարող ենք ասել, առատ չեն։ Վիրտուալ տիրույթում էլ կաք, չէ, դա որքանով է օգնում գրողին, ժամանակակից սոցիալական կայքեր եւ այլն։ Հիմա ավելի քիչ, մի քանի տարի առաջ ավելի շատ էի, հիմա ավելի քիչ, որտեղ աշխատանքը թույլ չի տալիս շատ ակտիվ լինել, կարծես թե հասարակության զարգերակի վրա մատը դնելու ձև, ինչ որ զգաս, թե ինչ պահան, ինչ մտքեր ունի, ինչ խոհեր ունի, ինչ է քննարկվում ընդհանրապես, դրա համար ավելի շատ, թե չէ առանձնապես ավելի է ակտիվանում, հա, կարող են նաև տակը մեկնաբանություններ գրել ստեղծագործության վերջում,
Հա, սա որքանով է օգնում ժամանակակից գրողին։ Արձագանքի ինչ որ ձև է, հա, ստանում ես արձագանք քո գրածի վերաբերյալ ինչ որ արձագանք։ Երբ որ խրախուսական արձագանքը քեզ լավ է զգում, երբ որ քննադատական ինչ որ բաներ են, ուրեմն մտածում ես քո ստեղծագործության մասին, հա։ Թումանյանին շատ էին խնդրում Գիգորին չսպանել, հա։ Հիմա ժամանակակից գրողի համար այ ընթերցողի կարծիքը որքանով է կարևոր։ Կարևորը զգալու համար թե ինչ պահանջ ունենք, ուրիշ հարցը թե գրողը ինչպես այդ պահանջին կվերաբերվի, այսինքն գուցե այդ պահանջը քեզ դուր չգա ու պարզապես անտեսես, բայց լավ է որ իմանաս ինչ է ուզում կարդալ, ինչ ակնկալիքներ ունի ընթերցողը, այդ իմաստով տեղեկացված ես լինում, թե ոնց կվերաբերվես այդ պահանջին, այդ արդեն երկրորդ հարցն է, կմտածես որ արժե, օրինակ Facebook-ում մի շրջան շատ էր քննարկում, որ չկա, մեզ մոտ գիտա ֆանտաստիկ գրականություն չկա, բոլորը գրում են իրենց տատերի, պապերի մասին, գրում են իրենց, չգիտեմ, գյուղի մասին, հա, գյուղագրությունն է շատ, այսինքն ինչ-որ ճշմարտության հատիկ օրինակ ես տեսա, մտածում որ կարելի է ֆանտաստիկայով զբաղվել, հումանիտար ֆանտաստիկա գրել օրինակ։ Ձեր կինն էլ է ստեղծագործում։ Հա, մենք երբ որ ամուսնացանք, ասում ենք որ գրողների միություն կազմվեց նոր։ Ինչ որ կոնֆլիկտներ չեն առաջանում նույն ուղղությամբ աշխատում։ Առաջանում են հատկապես երբ որ երկուսով ինչ-որ բան ենք քննարկում ու հետո չգիտենք ում գաղափարն է, ինքը ասում է որ իմ գաղափարն է, ես ասում եմ որ չէ, ես եմ առաջին այդ գաղափարը առաջ քաշել, հետո հաղթում են ու առաջինն է, ուղղությունը հաղթահարում են, նստում է գրելու, դառնում է նրանը։ Լրագրությամբ եք զբաղվել։ Այո, ինչ-որ շրջան, այո։ Լրագրողի դերը ըստ ձեզ ժամանակակից աշխարհում, երբ ամեն ինչ այնքան է խառը եւ անհասկանալի, ինչպիսին պիտի լինի լրագրողը եւ որն է նրա դերը այսօր։ Ճիշտն ասած, մի քիչ հաճախ ասում են օբյեկտիվ պետքա լինի, բայց ես մի քիչ թերահավատությամբ եմ նայում այդ բնորոշմանը։ Ավելի շուտ պետք է չդավաճանի ճշմարտությանը, գուցե ասեմ։ Հանրային շահից, հա։ Հանրային շահին, որտեղ օբյեկտիվությունն էլի, ըստիս չկա նման բան լրագրության մեջ, արդեն քո կարծիքը, երբ որ հայտնում ես, օբյեկտիվությունն արդեն վերանում է այդտեղ։ Սուբյեկտիվ է դառնում ամեն ինչ, բայց գոնե հանրային շահից, որքանով է այսօր հանրային շահից խոսում լրագրողը։ Մի քանի գուցե պարբերականներ կան, որ իհարկե բոլոր լրատվամիջոցները թերևս խոսում են հանրային շահից, բայց այս կամ այն չափով, հա, այս կամ այն քաղաքական ուժի նախասիրություններից եւ շահերից ելնելով, ով է պատվիրատուն, ով է գովազդատուն, ով է սեփականատերը, ամեն ինչ կախված է դրանից, հա, կարելի ասել որ չունենք այդ ազատ անկաշկանդ, կամ կարող ենք ասել մեդիաները, ինչու չունենք, որովհետև հասարակությունը չունի, վճարունակ չի կարող վճարել դրա համար, եթե հասարակությունը վճարունակ լիներ ու վճարեր, ինչ-որ մեկը պետք է վճարի, ինչ-որ մեկ, որպեսզի աշխատեն լրագրողները, աշխատավարձ ստանան, աշխատատեղեր բաց, չգիտեմ, տեխնիկան թարմացվի, քանի որ հասարակությունը վճարունակ չի, ուրեմն կամ ինչ-որ մասնավոր անձինք են վճարում և լրատվամիջոցը այսպես թե այնպես ծառայում է իրենց շահերին, երբեմն նույնիսկ վճարում են, որպեսզի իրենց շանդրադառնան, օրինակ, հա, այդպես է, հատկապես հայաստանյան հայաստանյան իրականությունից խոսում եմ։ Թումոն Փաստորեն մանկավարժական գործունեություն է ծավալում Թումոյում, ուզում եմ Թումո դպրոց ձեր կարծիքը իմանալ, այսօր երեխաները հաճախ մեծ ոգևորությամբ գնում են Թումո, բայց դպրոց այնքան էլ մեծ ոգևորություն չկա, որտեղ է ըստ ձեզ խնդիրը, որում ինչու՞մ է խնդիրը։ Ես իրար չէի հակադրի, որովհետև տարբեր բաներ են, հա, Թումոն
հետ դպրոցական կրթության ծրագիրը։ Բայց միևնույն է հավելյալ, հա, հավելյալ կրթություն է։ Որովհետև Թումո պայմաններ դպրոցի սկսած գրասենյակի կահավորումից եւ գուցե նաեւ կրթական ծրագրում լուրջ խնդիրներ կան, տարբեր են, հա։ Ճիշտ ասած, մի քիչ կտրված եմ դպրոցական ծրագրին, առանձնապես ծանոթ չեմ, բայց էլ եմ ասում, որ չէի հակադրի։ Թումոն փորձում է 21-րդ դարին համապատասխան կրթություն տալ ուսանողներին, այն հմտությունները, որոնք իրենց պետք կգան մասնագիտական առաջընթացի համար, կձևավորեն որպես մարդ, կնպաստեն, որպեսզի իր ընտրությունը կատարի հետագա մասնագիտության համար, հա։ Իհարկե դա չի լրացնում դպրոցական կրթությունը կամ չի հակադրվում դպրոցական կրթությանը։ Նաև գուցե ինստիտուտներ կան, որոնք մանկապարտեզ, դպրոց, համալսարան, գուցե նաև համալսարան, չգիտեմ, որոնք ուղղահայաց ինչ որ կառույցներ են հաճախ, հա, գուցե նաև դա է պատճառը, որ Թումո գալիս են հաճույքով երեխաները, կարծում եմ նաև դպրոց են հաճույքով գնում, չգիտեմ։ Չէ, մեր տանից դպրոց գնացողներ կան, այնքան էլ ոգևորությունը շատ չէ, բայց Թումո ոգևորված են գնում, սեփական փորձով եմ համոզվել, դրա համար անթատ այդ հարցն ինձ մտահոգում է եւ կուզենայի նաև պատկան մարմիններն էլ հաճախ ուշադրություն դարձնեն այս խնդրին։ Դե Թումոն ստեղծվել է այդ պայմանները, մենք ցավոք սրտի մեր պետությունները կամ պետությունը, չգիտեմ, այդ հնարավորությունը չունի բոլոր դպրոցներին ապահովել համապատասխան կահավորմամբ, միջավայրով, հա, որ հավանաբար երեխաները ավելի հաճույքով համակարգիչով են աշխատում, քան թուղթուգրիչով, համանաբար կամավորության սկզբունքը խանդավառում է իրանց, որտեվ երբ որ պարտադիր չի, հա, գնալ, այլ ինքն է ընտրում իր ոլորտները, ինքն է ընտրում, թե որ դասընթացներին գնա, այդ կամավորության սկզբունքը խրախուսում է ուսանողին։ Նորից անդրադառնանք գրականությանը, ժամանակակից հայ գրողը աշխարհին ասելու բան ունի։ Կարծում եմ, որ ունի եւ ունենք լավ գրականություն, պարզապես բազմազանության մի քիչ խնդիր կա, այսինքն հիմնականում այն ժանրերը, որոնք պոպուլյար են, հա, աշխարհում մեզ մոտ մի քիչ աղքատ են, բայց ունենք լավ գրականություն եւ թարգմանվում է եւ արձագանք է ստանում այդ գրականությունը, եթե թարգմանվում է։ Բայց ունենք այդ թարգմանության խնդիրը, նոր-նոր ձևավորվում են գրական գործակալների ինստիտուտը, այսինքն կարծեմ, թե պետությունը, մշակութային նախարարությունը ծրագիրը անում, որ սկսում է թարգմանել հայ գրողներին եւ ներկայացնել դրսի հրատարակչություններին, այսինքն փոքր քայլերով առաջ են գնում, բայց գրականությունը այդ խնդիրը ունի, որ լեզվի խնդիրը, որ պետքա թարգմանվի, որպեսզի ներկայացվի։ Օրինակ հայ երաժիշտները մեծ հաջողություններ են հաստում դրսում, հա, նկարիչները գուցե մի քիչ ավելի քիչ, բայց էլի հաջողում են դրսում, որտեղ թարգմանության խնդիր չունեն։ Իսկ մեր դեպքում այնիչ թարգմանումը լավ արձագանք է ստանում, հա։ Իսկ մրցանակները, իր մասին էլ խոսեցիք, հա, զրույցի սկզբում, ի՞նչ մրցանակներ են դրանք եւ ընդհանրապես ի՞նչ է տալիս դա գրողին։ Ստացել եմ նախագահի մրցանակը 2007 թվականին, երիտասարդական մրցանակը գրականության բնագավառում, արձակ մրցանակ մի քանի, այդպիսի մրցանակաբաշխություններ անցկացվում եւ վերջերս Երևանյան գրքի փառատոնի արձակ անվանակարգում առաջին մրցանակը։ Մրցանակները հիմնականում, եթե անկեղծ լինեմ, դրամական մասնա հետ շահագրգռում գրողների մասնա, փառասիրությունը նաև դա, իհարկե նաև դա, որ եթե շահում ես իհարկե մրցանակը, փառասիրությունը դել է շոյվում, բայց քանի որ գրականությամբ գումար վաստակելու եզակի միջոցներից մեկն է
Այստեղ առաջին պլանը նովում ֆինանսական շահագրգռված գրությունը, հա։ Դեռ չունենք այնպիսի մրցանակ, որ այնքան է կայացել, որ այսինքն այնպիսի հեղինակություն ունի, այնքան է կայացել, որ կարևոր լինի ուղղակի դրան մասնակցելը, կարևոր լինի թեկուս դա հաղթելը, թեկուս դրամական ինչ-որ պարգև չլինի, հա։ Օրինակ աշխարհում կա մրցանակներ, որ առանց որևէ դրամական պարգևատրման են, հա, պարզապես պատիվ է դա հաղթելը, եւ հրատարակչությունները սկսում են արդեն հետապնդել գրողին, կարելի ասել, եթե ինքը այդ մրցանակը շահել է։ Ինչ որ գրական միջավայրը նաև այդ մրցանակների շուրջ ձևավորվում, այսինքն օրինակ Երևանյան գրքի Երևանյան այդ փառատոնի մրցանակի շուրջ ինչ որ միջավայր ձևավորվեց, որտեղ հրատարակիչները իրենց գրքերն էին ներկայացնում, ընթերցողները ծանոթանում էին նոր գրքերին, աշխուժություն գրքի շուրջ, աշխուժություն գրականության շուրջ, այդ իմաստով իհարկե լավ են մրցանակները։ Այն որ Հայաստանում գիրքը շատ բարձր որակի է, եւ շապիկը, եւ թուղթը, դա անվիճելի է, չէ՞, կարծես ճիշտ մակարդակի վրա ենք այսօր։ Հիմա ուզում եմ հասկանալ, տեսեք, նույն Թուրքիան Նոբելյան մրցանակ ունի գրականության ժանրում, Թուրքիայից գրողներ, հա, հայերը ուր են այս ոլորտում, ինչ են կապվում։ Մենք պետք է փորձենք այդ աշխարհի այդ համատեքստի շրջանակներում նման խնդիրներ բարձրացվում են գրական շրջանակներում Հայաստանում, թե ինչու չունենք, թե ինչն է պակասում, որ մենք էլ այնտեղ չկանք։ Մենք պետք է փորձենք թարգմանվել, որովհետև եթե չթարգմանվենք, պարզապես գրողը չի կարող վաստակել իր գրականությամբ ապրելու համար միջոցներ, որովհետև մեր շուկան շատ փոքր է։ Սփյուռքում հաճախ երկրորդ սերունդը արդեն լեզուն մոռանում է, Ռուսաստանում օրինակ շատ արագ մոռանում են հայերենը, երկրորդ սերունդը արդեն հայերենով չի կարդում, չի գրում։ Արցախը եւ Հայաստանը չեն կարող այդ շուկա, շատ փոքր են։ Դրա համար պետք է փորձենք թարգմանել, նախ ճանաչում բերելով, հա, թարգմանելով, ճանաչում բերելով երկրին, ժողովրդին, հա, երկրորդը ուղղակի ապրելով եւ փորձելով աշխարհի հետ համահունչ քայլել։ Իսկ այդ թարգմանությունը ո՞վ պետք է անի, պետությունը պետք է պատվիրի, թե գրողը պետք է այդ հարցերով զբաղվի, եւ ընդհանրապես գրողը իր ստեղծագործությունից զատ ինչ էլ ինչով պետք է զբաղվի։ Շատ տարբեր գրողներ տարբեր բաներով են զբաղվում, հա, կան արծաթավաճառներ, կան շինարարներ, ես ինքս օրինակ շինարար եմ աշխատել, հա, սևագործ բան որ կարելի ասել, աշխատել եմ լրագրող, աշխատել եմ հազար մի գործ եմ անում, բայց ես երևի եզակի բացառություն եմ, որ ավելի շատ գրի հետ կապված գործեր եմ անել, լրագրող եմ աշխատել, սցենարիստ եմ, ու էլ դրամատուրգ եմ որպես աշխատել սերիալներում, այսինքն դա հին պատմություն է, հա, որ հայ գրողը ուրիշ գործերով նաև զբաղվում, միայն գրականությամբ չի կարող ապրոստի միջոց վաստակել, պարզապես որովհետև շուկան շատ փոքր է, հայերեն կարդացող ընթերցողները քիչ են, տպականակները փոքր են, 500,000 տպականակ գրքերը վաճառում են, այն էլ մի տարվա մեջ չի ծախվում, մի քանի տարվա մեջ են վաճառում, այնպես որ ամեն ինչով զբաղվում են։ Իսկ զուտ տնտեսական այդ հաշվարկների առումով, էլի քանի տպականակ պետք է ունենա գիրքը եւ արագ վաճառվի, որպեսզի գրողը այլ հոգսեր չունենա շարունակի ստեղծագործել, կան նման հաշվարկ։ Ես նման հաշվարկ չեմ արել, ենթադրում եմ 20-30,000 գուցե, այսինքն եթե 20-30,000 տպականակով գիրքը վաճառվի եւ գրողը ամեն տարի, եթե չէ, երկու տարին մեկ գոնե մի վեբ լույս ընծայի, ես թվում է կբավարարի։ Դուք խոսեցիք նաև սցենարների եւ սերիալների մասին, այսօր սերիալների շուկան հայկական հեռուստաալիքներում կարծես չափից էլ շատ է, հա, մրցակցությունը մեծացել է, ինչ թերություններ եք տեսնում այդտեղ։
Թերությունները շատ մեծ են, նախ հենց դրամատուրգիայի առումով լուրջ թերություններ կան, նաև նկարահանման, տեխնիկական որակի, չգիտեմ, դերասանների վարպետության, բովանդակային իմաստով, բովանդակության, խնդիրը ոչ այնքան ֆինանսական է, որքան աշխատանքի սկզբունքի հետ է կապված։ Սովորաբար արագ գաղափարը ընտրվում է, արագ սկսում է, սցենարիստը շատ արագ գրում է, օրվա մեջ մի սերիա, երբեմն պատահում է, հա, այդպես է լինում, ամեն օր մի սերիա պետք է, ամեն օր 45 էջ գրի սցենարիստը, իսկ շատ դա որակը գցում է բավական։ Երկրորդ մասնագետներ մենք չունենք, որոնք դրամատուրգներ կոնկրետ, սերիալների դրամատուրգներ, բազմասերիանոց ֆիլմերի կամ կարող ենք ասել դրամատուրգներ, որտեվ կարծես թե այդ կրթությունը միայն Թատերական կինոյի և թատրոնի ինստիտուտն է տալիս, այն էլ շատ փոքր քանակի ուսանողներ են լինում, ու չգիտեմ, իրենք նույնիսկ աշխատանք գտնում են, թե չէ, որտեվ հաճախ սցենարով զբաղում են մարդիկ, որոնք այդ դպրոցը չեն անցել, որոնք չգիտեն դրամատուրգիայի կառուցման սկզբունքները։ Բայց ինձ թվում է զարգացում կլինի, այսինքն պահանջարկը կա ինքը իրենով երևի զարգացում որակել կբերի։ Որակել կբերի, այո։ Մեզ հատկացած ժամանակը ցավոք սրտի ավարտվում է։ Շնորհակալություն ձեզ մեր հրավերն ընդունելու համար։ Խնդրեմ, եթե ինչ-որ բան ունեք ավելացնելու։ Չէ, շնորհակալություն հրավերի համար։ Շատ շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ իմ հյուրն էր արցակագիր Համբարձում Համբարձումյանը։ Շնորհակալություն, որ դիտում եք մեզ, մնացեք Արցախի հանրայինի հետ, տեսություն։